Ազգային ժողովում արդեն քննարկվում է առողջապահական համընդհանուր ապահովագրության նախագիծը, բայց կարծես թե որոշակի անորոշություններ են շարունակվում մնալ, մասնավորապես ինչ ծառայություններ են ներառվում այս ապահովագրական փաթեթում։ Դուք սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից այստեղ այս հարցը խնդրահարույց չեք համարում։ Իհարկե համարում եմ, եւ ոչ միայն պարզապես որովհետեւ հիմա քննարկում է, այլ խնդիրները շատ ավելի խորքային են։ Նախ ինքներդ նշեցիք, ֆիքսում ենք մի բան, որ մենք համընդհանուր ապահովագրության հետ գործ չունենք։ Մենք գործում ենք սահմանափակ թվով մարդկանց ապահովագրության հետ։ Սա մեկ։ Երկրորդ ավելի կարևոր բան, հատկապես վերջին օրերին ակտիվ քննարկվում, բայց այնպես չի, որ մեր առօրյայից դա դուրս է մնացել կամ մարդկանց ուշադրությունից է դուրս մնացել, մենք ունենք շատ թանկ առողջապահական համակարգ։ Շատ թանկ առողջապահական համակարգ։ Եվ բնականաբար մեր իրականության մեջ քիչ գումարով կարողանալու է քիչ ծառայություն ձեռք բերել։ Եվ ըստ էության համընդհանուր ապահովագրության ներդրում կարելի է անել, երբ որ համապատասխան քաղաքականություն էր վարվել, որոշակի իմաստով կարողացել էինք ունենալ ոչ շատ թանկ ապահովագրություն, պատկերացրեցիք ինչի է գործում։ Եվ որպեսզի մենք այսպես ասած, քիչ գումարով կարողանայինք ձեռք բերել ավելի շատ ծառայություն։ Բնականաբար գումարով քիչ են ծառայություն ձեռք բերում, որովհետեւ ծառայության արժեքը թանկ է։ Օրերս համեմատություն էին արել Վրաստանում դեղորայքի գները եւ Հայաստանում դեղորայքի գները։ Եվ ըստ էության առողջապահության նախարարությունը կարծես չհետաքրքրեց, թե ինչպես է ստացվում, որ կողքի երկրներում թվացial նույն կամ մոտ, մաքսային եւ հարկային քաղաքականության պայմաններում Վրաստանում դեղորայքը վաճառվում է 5 անգամ ավելի էժան, որոշ դեպքերում 7 անգամ ավելի էժան։ Ոնց է ստացվում։ Այստեղ շատերն ասում են, խոսում են բիզնեսի մարժաների մասին, միայն մոնոպոլիաների մասին, բայց ասեմ, որ միայն դա չի։ Նաև առողջապահության նախարարության կողմից վարված քաղաքականությունն է եւ դրա հետևանքն է։ Երբ որ անունը դնում ենք փորձարկում, թուղթ նայելու վրա խնդիր ենք ստեղծում։ Երբ որ այնպիսի պայմաններ ենք դնում, որ խոշոր արտադրողների համար մեր շուկան դառնում է անհետաքրքիր։ Երբ որ անգամ միասնական ռեստորները, չեն գործում, այսինքն բազմակոմպոնենտ են եւ նաեւ ոչ միայն դեղերի հարցում այդ նույն գտային քաղաքականության, ընդհանուր առողջապահական ծառայությունների ոլորտն է այդ նույն իրավիճակը դնում։ Եվ այս պայմաններում մենք գնում ենք դրան։ Երկրորդը, ելի խնդիր, որի մասին խոսել ենք տարիներ շարունակ, անընդհատ խոսվում է ապահովագրության ներդրման մասին մեր իրականության մեջ 13-14 թվականներից ակտիվ ավելի քան 12 տարի։ Եվ անընդհատ այս նույն հարցը բարձրացվել է, որ այդ տարական տրամաբանությունն է, անգամ հուշում, որ եթե մենք ունենք քիչ հիվանդ մարդ, մենք ունենալու ենք քիչ բուժման կարիք։ Իսկ ապահովագրությունը ինքը այո, որոշակի իմաստով նաև առողջապահությունը կանխարգելում է, շատ ավելի շատ իր էությամբ մենք գիտակցում ենք, որ սա հիվանդաբուժության կոմպոնենտն է։ Ի վերջո մենք պետք է հասկանանք մեր առողջապահական համակարգը ինչին է միտված, հիվանդաբուժությանը, որ գումարը ինքը չունի, թե առողջապահությանը, այսինքն կանխարգելելուն եւ այնպես անելուն, որ մենք ստիպված չլինենք զբաղվել հիվանդաբուժությամբ։ Վերցրեք օնկոլոգիական հիվանդությունները։ Հիվանդների միջին ցուցանիշը, ամեն 1000 մարդուց քանիսն է այսօր որ տառապում է օնկոլոգիա եւ համեմատեք բոլոր երկրների հետ։ Այդ թվում հարևան։ Եվ կտեսնեք ինչ սարսափելի պատկեր ունենք։ Հիմա առողջապահության համակարգը պետք է այնպես անի, որ մենք օնկոլոգիայով հիվանդներին բուժենք անխոս։ Բայց որ ավելի կարևոր է, այնպես պետք է անի, որ մենք չունենանք այդքան օնկոլոգիայով հիվանդ մարդ, որովհետև այդքան մարդու բուժելու համար արդեն լուրջ խնդիր է գումար գտնելը։ Ամբողջ կառավարության, ամբողջ պետական բյուջեն կառավարած մենակ մի քանի հիվանդություն բուժելու համար, որովհետև մենք չենք պահպանմանը միտված աշխատանքների իրական ծավալը մենք չենք իրականացնում։ Շատ լավ է, սկրինինգների որոշակի ծրագրեր դրած է, բայց բյուջեն, երբ որ կտեսնեք եւ նայեք, կտեսնեք կհասկանաք, որ մենք ավելի շատ հիվանդաբուժության վրա ենք փող ծախսում, քան առողջապահության։ Եվ մի անգամ ասել եմ, ստիպված եմ կրկնել, կան աշխատանքներ, որտեղ մասնագիտական պատկերացումները էական նշանակություն ունեն։
էական պատկերացումներ ունեն։ Իսկ մենք ապրում ենք մի իրականության մեջ, երբ որ արդեն կներեք, բայց առանցքային ոլորտի օրենսդրությունը առողջապահական հանձնաժողովի նախագահը բժշկության հետ կապ ունի այնքանով, որ բարձրագույն կրթություն չունի, բուժքույր աշխատի, այդքանով կապ ունի։ Իսկ առողջապահական համակարգի երկու առանցքային ինստիտուտները նախարարությունը եւ հանձնաժողովը առողջապահական մեկ իրավաբանա համակարգում մեկը բուժքույր։ Հիմա ինչը քննարկեմ, ասեք մաթեմատիկան